Ես պահանջում եմ, որպեսզի չխանգարեք իմ ազատ տեղաշարժման իրավունքը։ Ես չեմ խախտում, ես պահանջում եմ, որպեսզի հենց հիմա։ Ձեզ տրամադրում ենք 10 օր ողջանի ժամկետ, որից հետո իհարկե ցույց կտամ։ Չէ, չէ, հիմա ցույց տվեք, այլ ինչու ես մի անգամի ձեզ ցույց տվեցի։ Դուք ինչ խնդիր կա։ Խախտում են ոստիկանները, ովքեր այսօր իմ գնահատմամբ հանդիսանում են, ուրեմն Սորոսը հպատակ, եւ մենք հիշում ենք մոտավորապես 1 տարի առաջ, կներեք ես ուղի եթերում եմ մարդկանց էլ հարգեմ, 1 տարի առաջ, երբ որ W3-ում իրենք կատարեցին ինչ-որ միջոցառում, ոստիկանական համակարգ եւ Սորոսի համակարգը, եւ այնտեղ ներկա էի ես եւ գնացի պահանջ ներկայացնելու, որ Սորոսի վաստակներին չտան ոստիկանություն, որին հաջորդ օրը փոխոստիկանապետը հրաժարական տվեց։ Այսօր ցավոք սրտի մեր ոստիկանական համակարգը, այլ չեմ ասում ՀԿԾ-ի մասին, այլ չեմ ասում ԱԱԾ-ի մասին, ոստիկանական համակարգը գտնվում է Սորոսի ձեռքում։ Բայց ես եկել եմ այստեղ ոչ դա բարձրաձայնելու, ես եկել եմ այստեղ պահանջելու եւ նամակ եմ փոխանցելու վարչապետի աթոռին նստած Նիկոլ Փաշինյանին, պահանջելով, որ նա ազատի ոստիկանապետ Արման Սարգսյանին։ Որն է պահանջի պատճառը։ Առաջինը, այո, դա գավառի հետ կապված դեպքերն են։ Երբ որ 3 լրատվականներում մենք ստացանք տեղեկատվություն, որ անգամ ոստիկանապետի ներկայությամբ այնտեղ մորթել էին, հարձակվել էին հիվանդանոցի վրա, ուժ հաստատության վրա, ջարդու փշուր էին արել, ոստիկանական պատնեշին էին ջարդել փշրել, այստեղ ոստիկանների իրավունքներն են խախտվել, այնուհետև մորթել են։ Հետո չգիտես ինչպես ստացվեց, որ հայկական ժամանակում հրապարակվեց, որ 500 հոգով են ներխուժել, այնուհետև լրատվություն նյութ տարածվեց, որ հնարավոր չէ 500 հոգի ներխուժեին, դե ես էլ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի պահանջում եմ, որ բոլոր տեսանյութերը, որոնք առկա են, հրապարակվեն, մենք տեսնենք իրոք 500 հոգի ներխուժել են թե չէ, այնուհետև սոռոսական լրատվամիջոցները հրապարակեցին, իբրև ոչինչ էլ չի եղել։ Եվ հիմա ո՞նց ես դա պետք է հասկանամ։ Դե ոստիկանությունն ասում է, որ սպանություն հիվանդանոցում տեղի չի ունեցել։ Հիմա տեսեք, մենք այսօր մեր երեխաները մեր հայրենիքում անվտանգ չեն դրվում, որովհետև օրինակ տրանսգենդերները մտնում են ոստիկաններին ծեծում, ջարդում են, քրեական պատասխանատվության չեն ենթարկվում, բայց մենք մեր հանրապետության հրապարակում ազատ տեղաշարժվելու իրավունք բոլոր փաստաթղթերի առկայության պարագայում չենք ստանում։ Այսօր հարցակում է տեղի ունեցել տիկին Սոնա Աղեկյանի մայրիկի վրա։ Գազի տեսուչը հարցակվել է ծեծի ենթարկել տիկնոջը, եւ դա փաստում է եւս մեկ անգամ, որ ոստիկանական համակարգը բռնազավթված է թավիշ կոչվողների կողմից եւ չի գործում Հայաստանի Հանրապետության։ Հետևաբար, յուրաքանչյուր պրոբլեմ դու պետք է բռնես գլխից, ձուկը գլխից է հոտում, պետք է բռնել գլխից, եւ ես պահանջում եմ, այստեղ շատ, այսպես ասենք, իմ ակցիայի հերթիկն է, որտեղ ես գրել եմ, որ Փաշինյանի հանձնարարությամբ Արման Սարգսյանը ուղեկցում է կադրերի բաժին հրաժարական գրելու, ինչպես Պապիկին ուղեկցեցին ծիծաղնակաբերդի հուշահամալիր, եւ հիշեցնեմ, որ այդ նույն ոստիկանները փակել էին ծիծաղնակաբերդի հուշահամալիրի ճանապարհը եւ չթողեցին, որպեսզի մենք գնանք եւ հարգանքի տուր մատուցենք։ Դե որովհետեւ գիտեք, ոստիկանները իրականում մեր ընկերներն են, ես ինքը շատ ոստիկան ընկերներ ունեմ, ես իրենց շատ լավ եմ վերաբերվում, ոնց որ բժիշկներին են, հա, շատ հաճախ քարկոծում, բայց բժիշկները նույնպես լավ մարդիկ են, այլ բան թե ով է ղեկավարում այս ամենը եւ ինչ նպատակով է այս մարդկանց բերում կանգնեցնում ծիծեռնակաբերդի հուշահամալիրի ճանապարհին, կառավարության շենքի դիմաց փողոցներում։ Մենք խնդիրներ ունեցող երկիր ենք, այս մարդիկ պետք է ավելի լուրջ գործով զբաղվեն, բայց այսօր սպանություններ են տեղի ունենում որևէ մեկը, իդեպ ասեմ, սա միայն ոստիկանապետ Արման Սարգսյանի պատասխանատվությունը չէ, սա անձամբ Նիկոլ Փաշինյանի պատասխանատվությունն է, բայց այս պահին ես, քանի որ անմիջականորեն այս ամբողջում խոսվում է Արման Սարգսյանի մասին, ես կոնկրետ պահանջում եմ, որպեսզի նրա հրաժարականը պահանջի Նիկոլ Փաշինյանին։